Մեծարգո պարոն Ռուբինյան, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ճիշտ ասած, Հայփոստի հետ կապված տեղեկանքներ ես էլ էի պատրաստել, բայց համադրելով պարոն Թունյանի թվերին շատ մոտ են եւ կրկնվելու ժամանակ արդյունավետ օգտագործելու համար չեմ անդրադառնա, մանավանդ որ օպոնենտները նույնպես պատրաստել են, թող լսենք նաեւ մյուս կողմին, հասկանանք որտեղ է ճշմարտությունը։ Այս իմաստով ժամանակ խնայելու նպատակով ընդամենը կցանկանայի ասել, որ պարոն Կոնջորյանի թեկնածությունը կարևորում եմ այն իմաստով, որ 5 տարվա ընթացքում որպես ֆրակցիայի ղեկավար աշխատել է բացառիկ անաչառությամբ եւ կվկայեն իմ գործընկերները եւ նույնիսկ նախորդ եւ նախկին ազգային ժողովի նախագահը, որոնք զգացել են, որ որևէ տարբերություն չկա պարոն Կոնջորյանի համար, պարզ պատգամավորի, ազգային ժողովի նախագահի տեղակալների, պարոն Ռուբինյանը կվկայի, եւ որևէ մեկը արտոնյալ վիճակում չի հայտնվել, եւ դա ես ակնհայտ հայտարարում եմ եւ պատասխանատու հայտարարում եմ, որ այս նոր պաշտոնում առավել մենք կտեսնենք իր բարձր որակները, կրթական բարձր ցենզը, մարդկային լավ որակներ, եւ այս իմաստով պաշտպանում եմ պարոն Կոնջորյան թեկնածությունը, վստահ եմ, որ հրաշալի կաշխատի եւ մեր պետականության մեջ նոր ձեռագրեր դեռ մենք կհանդիպենք նաեւ ի դեմս պարոն Կոնջորյանին։ Մաղթում եմ հաջողություններ, շնորհակալություն։